Հալի, հալո, ողջույն սիրելի չորորդասերանցիներ, ձեզ հետ Ֆրաու Մարիամն է։ Եկել է ժամանակը, որպիսի մենք միասին կարողանանք գերմաներեն անվանել բոլոր դպրոցական իրերը։ Unsere Schulsachen, մեր դպրոցական առարկաները։ Ինչ ենք սովորելու այս դասի ընթացքում։ Այս դասի ընթացքում կուսումնասիրենք Die Schulsachen und ihre Aussprachen, դպրոցական իրերը և իրենց արտասանությունները, Die unbestimmten Artikel, անորոշ հոդերը, Konjugation des Verbs haben, haben ունենալ բայի խոնարհումը։ Գնացինք, los geht's! Die Tafel, փորձեք ինձ հետ միասին կրկնել, գրատախտակ, Der Schwamm, Սպունգ, Der Bleistift, մատիտ, Das Buch, գիրք, Das Heft, տետր, Der Kugelschreiber, գնդիկավոր գրիչ, Das Radiergummi, ռետին, Die Schere, մկրատ, Der Malkasten, ներկապնակ, Der Spitze, սրիչ, Das Lineal, կանոն, Die Federmappe, գրչատուփ, Die Schultasche, դպրոցական պայուսակ, Und was hast du in deiner Schultasche? Իսկ ինչ ունես դու քո դպրոցական պայուսակում? Հարցին պատասխանելու համար մեզ օգնության կգա Haben-Bei-ը ունենալ. Եկեք միասին խոնարենք Haben-Bei-ը. Ich habe, ես ունեմ. Du hast, դու ունես. Er hat, sie hat, es hat. Որտեղ R-ը արականն ան է, զին իգական, իսկ S-ը չեզոք. Wir haben, մենք ունենք. Ihr habt, դուք ունեք. Sie haben, նրանք ունեն, եւ զի մեծատառով haben քաղաքավարի ձևն է, դուք ունեք։ Կրկնում եմ. Ich habe, du hast, er hat, sie hat, es hat, wir haben, ihr habt, sie haben und sie haben. Իսկ հիմա որոշյալ եւ անորոշ հոդերը։ Ինչպես գիտենք, գերմաներենում կան 3 հոդեր. Der արական, die իգական եւ das չեզոք։ Դրան համապատասխան գոյություն ունեն նաեւ անորոշ հոդեր. Ein, eine եւ ein. Իսկ ահա Haben-Bei-ի հետ ունենք մեկ պարզ փոփոխություն. Արականի ein-ը ein դառնում է ein-ն։ Եկեք հասկանանք օրինակների օգնությամբ։ Ich habe ein Buch. Ես ունեմ մի գիրք. Du hast einen Bleistift. Դու ունես մի մատիտ. Marie hat eine Federmappe. Իսկ արդեն հարցական նախադասությունների ժամանակ բայը, մեր Haben-Bei-ը գալիս է առաջ։ Օրինակ, habe ich ein Buch? Hast du einen Bleistift? Դու ունես մատիտ? Hat Marie eine Federmappe? Որպեսզի կարողանանք ճիշտ կիրառել անորոշ արտիկլները, պետք է մեր գոյականները սովորենք հենց իրենց հոդերով, դեռ դասով։ Որպեսզի ավելի լավ ամրապնդեք թեման, առաջարկում եմ կատարել հետևյալ հանձնարարությունը։ Պետք է նախադասությունների մեջ գրել այն, այնը, այնն անորոշ հոդերը։ Դե ինչ, կհանդիպենք մյուս դասին, noch einen schönen Tag. Tschüss.